Այս օրերին հանդիպում եմ ամերիկահայ իմ շատ լավ բարեկամ գործարարների հետ, խոսում ենք ոչ թե Երևանի կենտրոնում, Այլապարանում, Արարատում, Սիսիանում, Չարենցավանում, Բերդում ներդրումներ անելու հեռանկարների մասին։ Մարդիկ պատրաստ են ներդրումներ անել, բայց մի մեծ բայց կա։ Գործարարները հետաքրքրված են եւ ուզում են հասկանալ՝ ինչ կարելի է կառուցել, ինչ արտադրություն կարելի է հիմնել, բայց ամենակարևոր հարցը, որ տալիս են, սա է. արդյոք Հայաստանում ներդրումային միջավայրը կանխատեսելի է։ Կան արդյոք հստակ կանոններ, արդար խաղի դաշտ, վստահելի դատարաններ, ինչպես այն երկրներում, որտեղ իրենք տարիներ շարունակ աշխատում են։ Միջազգային փորձը շատ պարզ բան է ասում. որտեղ ներդրողը վստահ է, որ իր սեփականության իրավունքը պաշտպանված է, որտեղ դատարանն արագ ու արդար է, այնտեղ գալիս են երկարաժամկետ ներդրումներ, գալիս են լավ աշխատատեղեր, բարձր աշխատավարձեր, նոր տեխնոլոգիաներ։ Պետության խնդիրը, հետևաբար, միայն ներդրողին հրավիրելը չէ, պետության խնդիրն է այդ ներդրումը դարձնել մարդկանց կյանքի բարելավման գործիք՝ նոր դպրոց, նոր ճանապարհ, նոր գործարան, անվտանգ ու արդար միջավայր։ Ներդրումը հենց մարդու մասին է, ոչ թե թվերի։